Double 7. Kes Hasanali, du Hasanali. Չարես, դու հավատում ես, որ մահից հետո կա կյանք։ Դե, Լուիզա, եթե Քիմ Քարդաշյանը ընդեղ լինի, այդ ժամանակ ուրեմն հա, կյանք կա։ Չարես, don't trouble the trouble until the trouble troubles you։ Ճիշտ ես ասում, Լուիզա, ես էլ ներկայացնեմ մեր հաջորդ համարը։ Դրախտի եւ դժողքի խաչմերուկը։ Մերս, այս կան։ Բարլուս Անգելինա։ Բարև կապոցա։ Ես թևերդ խիասնս ճլոր է։ Չես ջրում։ Չէ, ես արդեն տարիքային եմ։ Էս ջուրը չի փրկում։ Ոնց ես գափոձա։ Արա գլուխս տրակում է, սաղ գիշեր չեմ քնը։ Ես դժողքից ընեն շուխուր էին անում։ Պատը խփյասի կամած, խմած էին, ինչ էին։ Զզվծին էլի գլուխս պայթում է։ Մի հատ դառը մերոնդին խմեմ թարմանամ։ Բայց այն եմ մոռացել էս է կոպեկ թողնես որ բարձանամ վերևից իջացնեմ չկա մերոն ցելա Լավ չկա չկա ոչինչ Դու ես ասա Պուտինից նորություն եղա Ոչ մի բան Արա լավ էդի սպանդերես այդ նարա Սաղ երկինքն ու երկիրը անցել են հետևից էլի չեն կարող մարա Բայդենից ի՞նչ կա։ Նույն բանը։ Այսօր առավոտ էլի եկավ ցիկարեց գնաց։ Արա դասային մարաս բիզա։ Կողնորոշվի էլի մի ոտը ցտեա, մի ոտը տնդե։ Շպագատա էլի։ Դա վերեք իմ սմենը չէ, հրասատերը ով ինչի ցավոտերը տնգե։ Բա 3-14 հոգի մարդա բացացել վերև։ Յա։ Հա, 13-ը հայկական TikTok նայելուց մեռա։ Արա էլի դաժան մահալու չեն գնային կամազի տակ։ Է, հա։ Են մեկն էլ զոքանչ ներկծել, չհասցրեցին տանեն հիվանդանոց։ Այդի ավելի դաժան։ Դապ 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 դապ։ Ես ժամը քանի՞ չտա, որ դուրը ծեցում են։ 8:59-ը։ Արա դե վրան գրած այլ 9-ից ենք բաց։ Սրանք հայկլն են։ Մտե։ Բարև ձեզ։ Դուք գտնվում եք Դրախտի եւ դժողքի խաչմերուկում։ Խաչմերուկ, որտեղ չկան կամերաներ, չկան ստոպի նշաններ եւ չկան հավայի փեդը սենց անող գայիշնիկներ։ Միացրա քեսը դու։ Ասա։ 4-րդ էջի Իրաննա։ Օ, պարզվում է դուք ամուսնացած եք եղել մեծահարուստ պապիկի հետ, որպեսզի նրա մահից հետո իր ողջ ունեցվածքը մնա ձեզ։ Բայց արի ուտես, որ ինքը ձեզ ճամփեց։ Միջալես դուք պապիկի 5-րդ տինն եք։ Պապիկը շատ դրի պապիկ է։ Բոլորին դրծնում է ու ճամփում։ Եվ ձեր իսկ մեղքերի պատճառով դուք ընկնում եք Հաջորդը Էս ովա Հա, այս պասպորտ ցեղանի աշխատող ա եղել։ Պասպորտ ցեղ։ Ընկեր շատ բահված ենք, ցավը տանեմ։ Գնա շաբու քեսից կգա ախտը։ Ընկեր գործել եմ ես ուտում այ ախտը, հստերը հերը ուտում։ Դուրսեցեք նոր մտեք վայ։
Լսի, այսօր Պերևիվին ինչ ենք ուտելու։ Ոայ, գիտես, հրեշտակի կծու թևիկներ են պատվիրել։ Քրթան, չէ, ոայ, դզը թավը թե տանը։ Հաջորդը։ Բարի օր։ Բարև ձեզ։ Դուք ով ես։ Ես բջջային օպերատոր եմ եղել։ Օօ, բջջային օպերատոր, որքան ենք ձեզ սպասել։ Շատ։ Ինչ հարցեր կան, ասեք տեսնեմ։ Հա, ես մի հատ հարց ունեմ, էլ ինձ կասեք, ես ուր եմ գնալու, դրախտ թե դժոխք։ Իհարկե կասեմ, հեսա ասեմ։ Լավ չի՞, չէ։ Երբ այն անում է։ Ուզես գնու խտտաս պատի։ Լավ, լավ, հեսա կպատասխանեմ։ Ներվ այն անում ես։ Խնդրում եմ, էլի ասեք ուր եմ գնալու, խնդրում եմ։ Լավ, ասում եմ։ Այս պահին մեր բոլոր հրեշտակները զբաղված են։ Խնդրում եմ մնալ կապի մեջ, որովհետև ձեր մահը շատ կարևոր է մեզ համար։ Լսի, աղջիկ ջան, դու այնքան չես պատասխանել մարդկանց զանգերին, որ մարդիկ դասական երաժշտությունից զզվում են։ Այդքան մարդուն տանջելու համար դու գնում ես դժոխ։ Ոչ, չէ, էլի խնդրում եմ դրախտ գնամ, էլի խնդրում եմ, խնդրում եմ։ Լավ, քո նմաների համար մի հատ բան ունենք նախատեսած։ Հա՞։ Ուղարկի 10-06 համարին գափի են բառը և դու կհայտնվես դրախտում։ Բայց ես հեռախոս չունեմ։ Մի հատ տուր։ Հրա մի րոպե, բայց ստեղնաշարում գտառը չկա։ Գիտենք, դու գնում ես դժոխ։ Հլա հաջորդին բան, արդո գա։ Հաջորդը։ Արես հրեշտակներն էլ են մերնում, մերնեմ կյանքի։ Կարող է իշտենք դժողքի սանամի գիշ բլբլթանք իրանք է։ Ինչ ասիր, նայի ես խաշմերուկուն սաղիմ ձերներում ա, բայց կարա հայտնվի քո ձերքերում։ Հետո պետո, ինչ ես պաշտոնը չարաշահամերի, դարաղ սիրահարված սիրամար։ Դա անգստացի ես ակաժրետ կկտրեմ, կդարնաս չոբանի հրեշտակ։ Հա, ազիս, դե իշտենք դրախ պիկնիկ անենք, տիկնիկ ժան։ Լսի, ապերիկ, ես քո իմացած վլիրտանող աղջիկների չեմ, ես պուտանկա եմ։ Դո քո տեղը ոչ դրախտում է, ոչ դժողքում, գնա այն տրասին կայնի։ Սիրով։ Գնա, կեզի բան։ Ոյ, պահ, միրատի պախոտ։ Դու ով ես։ Ես դեպուտատ եմ։ Քո հետ է խոսելու բան չկա, դու էլ գնա այն տրասին կայնի։ Միրապելը։ Պուտանկի կողքը, դավայ։ Ծավը տանը միշտ տրասինչ բան ենք ես ջան, ասենք, ես դեպուտատ եմ, աղբեր լիքը լավ բան են եմ արել, ասենք փողոց եմ ասվալտապատը։ Ա, գիտեք, փողոց եմ ասվալտապատը, ընտրությունից ընտրություն։ Ասենք ես լիքը մարդու եմ օգնել։ Ա, որ կողքիս նկարենք ես PR անեն։ Ես նույնիսկ եկեղեցի եմ կառուցել։ Հա, ո՞մ է պետք, արա, մինչև մի անգամ ճիշտ չես խաչակնքվել, ես ինչ արա, ես ինչ ձև ես խաչակնքում, արա, ես ինչ ձև ես խաչակնքում, արա, դավայի, գնում ես դժոխ, է, տրաս, կապ չունի։ Չէ, էլի ծավը տանեմ, ոչ մի տեղմից մի տանջեք, էլի դրախտ ուղարկեք, էլի խտրում եմ։ Չոքի։ Չոքի։ Լացի։ Իսկական լացի։ Արա, գնում ես դժոխ, նորմալ լացի։ Մորկուր լավասենց։ Դավայ, ապերիկ։ Դավայ, շարունակի, ժորջան, վայելեք։ Լացի։ Շանտրի, բավոս։ Լավ, լավ, սյո, մենք մեր կայֆը բռնինք ախպեր։ Սյո, էլի, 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 ես քեզ խոսք եմ տալի անձամ, մենք քեզ խոսք ենք տալի, որ քեզ ոչ մի վատ բան չի լինի, ամեն ինչը լավ կլի, ոչ մի դաժան պատիժ, ես քեզ խոսք եմ տալի։ Հա, մերսի։
սրան կվարեք ամենատակ կրակներում։ Այսօր խոսք տվեք, որ բան չեք անի։ Արա դե ձեզ ձեզ ինչ պտի սովորենք, խոսք ենք տալի չենք անում այ ախպեր։ Գնաստեի, լակոտ, որ ժորդին խապում էր գդերի։ Ես ինձ զանգես դրախ չէ։ Ալո, հայ հա, բայ պարեմ ձեզ։ Չէ, հա, մերսի, որ զանգեցիք, հա, անպայման այդ խնդիրը կուլուծենք, հա, անչափ շնորհակա, հա, ի բարություն, հա։ Էդ ով էր։ Լսի, դժողքի կոմունալները պիտի մուծեմ, այսօր վերջի օրն է, թե չէ գազանջատելու են։ Աղջի մուծի, որ այդ կրակները վառենք, մարդիկ նորմալ տանջվեն։ Հա, հա, ասեցի հիմա անպայման։ Անպայման ես դու։ Դե հիմա ինչ համար թե մելի։ Լավ, կանչիր մյուսին։ Հաջորդը։ Կներեք, էլի իմ հարցը ինչ եղավ։ Դու ով ես ապե։ Պասպորտ սեղանի աշխատող։ Ապե շատ զբաղված ենք, ընկերներ, զբաղված, ապե ինչ կան գորկա։ Ընկեր գնա 38 օրից կգա ցավը տանեմ։ Շատ թղթերը հենա ուտում ա, ուտում ա։ Է, ավիրա։ Ո՞, բարա, է, ուր ես տնկած այդ մելը սպասի։ Ինչ է ճոկիր ախպեր։ Ինչ է։ Ապե ստուր։ Ցավը տանեմ, դու ցուցակների մեջ չկա։ Գիտեմ ախպեր, որ այդ ծուցակում չկամ։ Ես գնում եմ պուտանկի հետևից ախպեր։ Թողը տնի գործը կիսատ մնա։ Ինչ է չես արած այս շարունակես դժվել ես։ Լավ տանեմ, լավ, լավ, ուրեմն։ Որը ո՞նց են գալիս նրանք, ես չեմ հասկանում։ Այ ծանոթ, մանոթ խառնում գալիս են, էլի։ Հաջորդը։ Ոայ քո կյանքին մեռնեմ։ Հələ դու սրա քեսը։ Էս 10-րդ էջնա, սպասիբ։ Այս հատանեմ, ես սրանը շուտ կգտնեմ դու։ Իա։ Չեմ հավատում։ Հայ քեզ մը։ Ես ես մը 1000 տարիա չեմ տեսել։ Չէ, մի 1200 երևի։ Որը ես։ Ես ձեզ շնորհավորում եմ, դուք իմ կյանքում եզակի դեպքա, որ մարդը մեղ գործած չլինի։ Դուք գնում եք դրախտ։ Սպասիբ։ Ես ռուս ես։ Դա։ Ցավը տանեմ, դու ձեր պասպորտով չես կարա գնաս դրախտ։ Շտո։ Բա սանկցիաների տակ եք, մեռնեմ սրտի։ Մեր ձեռը չի ախտում։ Դու գնում ես բան։ Արա դժողքը ո՞նց է ռուսերը, Կրասնադար։ Շտո։ Ա, դու Կրասնադար ես գնում։ Կրասնադար։ Կրասնադար։ Ուլյա, Ուլյանով։ Ուր դերա։ Է, շտո։ Ասա իդի նա։ Հա։ Շտո։ Ահա։ Ճիշտ ասում, որ եթե գրասա դրախտ ու իդի նա, այդի դու բռնի։ Ցավը դեր տանեմ։ Լավ եղեք։ Ուրի ջան։ Մենք մեղավոր չենք, մեզից թե ինչ անենք, բան։ Հաջորդը։ Hello everybody. Բարև ձեզ. Ո՞նց ես պամպլիկս։ Եղք։ Ջան։ Ջան։ Եղք արես, սրանք էլ են մեռնում։ Հելը տուր։ Դրանք սպանում են, չեն մեռնում։ Ապրոզան։ Ապուշ կատակներ մեռ։ Սպանը կապիտ, հա։ Տակ, հելը տնենք դու ինչեր ունես արած, արա։ Արա, ես ինչ էր դու ունես արած, արա, ես ինչ ես դու արել։ Ինչ արել եմ, լավ եմ արել։ Ես ինքն լավ եմ արել։ Հա, տեղը տեղին, ես քան ժամանակ բաղակակ չի եղա։ Բերանս չորացա, որ խնդրե մի բաժակ ջուր կտակ։ Չէ։ Ահա։ Ապրես մրութս։ Ան։ Լավ չես արա, քծի զիբել էի։ Ծակի նոր է, դրան ես չեմ կարող։ Նայեցեք, իսկ ինձ ինչ պատիժ դրա սպասվում։ Արա, քանի որ դուս ես դեմոկրատ բաների մեջ եք, ձեր համար հատուկ բաներ կա, դուք եք ընտրում ինչ պատիժ եք ուզում։ Հա, տվեք ընտրեմ, ջան, ոքի։ Հեսա, վերջին էջնամ, պատիժների։ Ապես, սիրունս, ես ինչ ա, օրը 5 կիլոգրամ բանան, ես ինչ ա, պիտի ուտեմ։ Հելետ կմտացեմ, իսկ ես ինչ ա, գնացք, հա, պիտի նստեմ, գնամ ինչ-որտեղ։ Պտի նստես, գնացքը գա ինչ-որտեղ։ Իսկ ես ինչ ա,
Night club-ում աշխատող։ Օ, սա եմ ուզում։ Հաստատ այդ պատիժն ես ուզում։ Իհարկե։ Դե տորագրի։ Ա։ Տորագրը։ Նայ գրիշտելա կապը։ Իսկ սրա պատիժը ո՞րն է։ Ապեր ասեմ, այդ կլուբում մենակ տկնոր աղջիկեր են աշխատում։ Դա չեմ հավատում։ Մտրակներ ինձ արեք։ Մտրակ չինելու։ Լակոտ։ Լուիզա Ներսիսյան է։ Լուիզա ջան։ Չհավանեցիք։ Չէ։ Էլի ոչ դրախտը, ոչ դժողքը չհավանեցիք։ Մինչև ինչ ճաշակով ռեմոնտ չանեք, ստեղ էկող չկա։ Հեղա։ Արես խեղճ աղջիկի ինչ մեղքա, գիտես քանի դարա գալիս է նայում։ Չի հավանում, էլ ավել աղջիկը, ասա արի էլի։ Բայց քո տիրոջ հերա։ Մայրիկ ջան, մի ոպե, ցավը տանեմ, ում տիրոջ, սպասիս, տես բաներ մի ասա, ի՞նչ ա էլ։ Բալես, երեք եմ բիզուս թաղել, տան միակ բանալին թողել ա կաստյումի, ջեբը թլացրա։ Մի ոպե, մայրիկ ջան, մենք մեր աշխատողներին կասենք, ցավը տանեմ։ Իրան կբերեն, դու հանգիստ ես։ Կբերեն։ Հա, կբերեն, սպասես։ Բայց ի՞նչ ցուցակներ, Ազիզ ջան։ Ես ցուցակները ով ա գնում դժողքով, ա գնում դրա։ Ով ա գնացել դժողքով, ա գնացել դրա։ Հələ սպասի տնամ, այն մեր հարևան փչացած Զոյան գոնե դժողքը։ Ենա փչացած դժողքը անգե մայրիկ ջան հաստատ հանգիստ։ Հա, կոնֆիդենցիալ ինֆորմացիա էլի մենք ինձ ասում։ Ազիզ ջան։ Դե քանի եկե եկել եմ, կարելի է մի հատ հարցնեմ։ Ասա մայրիկ ջան։ Միա դենց կոմպետիան ցարցելի։ Ասա։ Ես որ մեռնեմ դժողքի եմ ընկնելու թե դրախտ։ Դե մայրիկ ջան, փորձը ցույց է տալիս սենց մեր տարիների փորձը, որ մարդիկ շատ են մեղքեր գործում, չեն մտածում իրանց մեղքերի մասին, հետևողական չեն լինում ու մեծամասամբ ընկնում են դժոխք, դենց որ ոնց նայում եմ դու նախդանդես շխկալու։ Այդ դժոխքովը չվախացնես, հա, դժոխքը գիտես որն է, դժոխքը նա, որ 4 հատ երեխա ունես ու 4-ն էլ աշխարհի տարբեր երկրներում են ապրում։ Ու դու 10 տարի ա իրանց չես տեսել։ Դժոխք են, որ ամիսը $50 թոշակով պիտի ապրես։ Դժոխք են, որ 4 երեխա ունես, բայց ամիսը $50-ով պիտի ապրես։ Դժոխք են, որ ասում են մեր թշնամիներն են, բայց գնում են Անտալիա հանգստանալու։ Դժոխքը են, որ հոգնած, ջարդված, մեռած գործից գալիս ես տուն ու հլը տեսլատ պտի զարյացքի դնես։ Պատի ջան, դրա դժողքը որն է։ Դյազի ջան, ես մեծ կնիկ եմ, ես են Chevrolet Volterin եմ, էլի սովոր։ Դե տապացիրիք բաներ ես խոսում, սպաս ես ա բիծուտ բանալին կբերը։ Ազիս մինչև վերելը մի բան էլի ասեմ ես քեզ։ Ասա մայրիկ ջան։ Բիծուս հետ 60 տարի ապրել եմ, շատ կապված եմ այդ մարդու հետ։ Ես ձեզ շատ եմ խնդրում, գոնե մի ակնթարթ կարակ դասավորեք իրան, տեսնեմ, չեմ դիմանում կարոտը խեղտում ա։ Հաստատ ուզում ես։ Ուզում եմ տեսնեմ, գետ մի պահ։ Լավ, ես ստե մոդիկ եմ հետները, ես ա բանկանեմ։ Կգա։ Կմտնես, դու կմտնես, ինքը չի գա, դու կմտնես, կտենաս, իրան գալը չգիտեմ, բայց գնալը կետ։ Այո, շնորհակալ եմ, Հեսա տատի ջան, կազմակերպենք մի անգամից գնաս։ Ուայ, ես ինչ լավ բան ասեցի։ Լավ մայրիկ ես երևում։ Ահա, գափոցա։ Հա, ճակատը դեր տատի ջան։ Ես ի՞նչ ասա։ Դե բա կարող եք դես Դեյվիդ Կոպերֆիլդն պատի գյուրը։ Ավարտեց հումստաբի նկարահանումը Արտեմ Դիվալդի հոլում։ Եվ մեզ մնում է միայն շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդին, շնորհակալություն ենք հայտնում Black Star Burger-ին, շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմա հարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսա հարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մեզ կարող եք դիտել ամեն շաբաթ երեկոյան ժամը 21:00-ին VTV YouTube-յան ալիքով։ Կհանդիպենք։